Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, առաջարկում եմ միանգամից հարցերի անցնենք։ Ես Պարոն Ռուբինյան, ի վերջո այս գործընթացը ինչի համար կազմակերպվեց, որ ներկուսակցական ձեր գործընկերների միջև տարաձայնություններ, խժդժություններ չառաջանան ցուցակի ձևավորման հարցում, այսինքն մեխանիզմ, մեթոդներ ֆիքսվեցին, որ ամեն ինչ բոլորի համար հասկանալի լինի, թե իսկապես նաև հանրության համար սա ինչ-որ նշանակություն ունի։ Սիրելի Շողիկ, ես հիշում եմ, դուք լրագրող եք եղել նաև 2016 թվականին և պիտի հիշեք 17, և պիտի հիշեք, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, երբ որ առաջին անգամ մասնակցում էր խորհրդարանական ընտրությունների 2017 թվականին, մենք այն ժամանակ էլ ենք մեր նախընտրական ցուցակը կազմել ռեյտինգային քվեարկության կուսակցականների։ Ինչու ենք 2018 և 21 թվականներին վարչության ձևավորմամբ առաջ գնացել, որովհետև մեր մոտ ֆիքսված էր, որ հերթական ընտրությունների ժամանակ պատվիրակներն են ձևավորում կուսակցական ցուցակը, արտահերթների ժամանակ վարչությունը, որտեղ այնտեղ ժամանակը օբյեկտիվորեն քիչ է։ Եվ հիմա, քանի որ հերթական ընտրություններ են լինելու, պատվիրակներն են ձևավորելու, ինչու ենք մենք այս ավանդույթը ներդրել, որովհետև մեր կուսակցության հիմքում, գաղափարախոսության հիմքում ժողովրդավարությունն է, այդ թվում ներկուսակցական ժողովրդավարությունը։ Մենք երբեք չենք եղել մի կուսակցություն, որտեղ մի խումբ կամ մեկը որոշում է, թե ով որ տեղում պետք է լինի նախընտրական ցուցակի։ Իսկ մյուս կուսակցությունները ինչպես են ձևավորում իրենց ցուցակները, կարծում եմ ոչ ոք չգիտի կամ բոլորը գիտեն, բառիս վատ իմաստով։ Բայց դուք այս ամեն ինչը կազմակերպում անում եք, բայց որևէ ցուցակի ձևավորման որևէ փուլում ըստ էության անակնկալներ չեն եղել։ Միշտ առանցքային դերակատարները թիմի եղել են առաջին, այսպես տասնյակում, 20-յակում, օրինակ չի եղել, որ չգիտեմ, մի անծանոթ անուն հայտնվի հանրության, ծանոթ ՔՊԱ-ական հայտնի, օրինակ տասնյակում։ Բայց դա նորմալ է, պարզ չի, որ ցուցակի առաջատար համարներում պետք է հայտնվեն առանցքային դեմքեր, դա նորմալ է, բայց այլ հարց, որ ոչ ոք չգիտի, որ դեմքը որերորդ տեղում կլինի։ Հաջորդը, միշտ կա հնարավորություն, որ ինչ որ մեկը, որ նոր է դարձել կուսակցական կամ ակտիվ չի եղել, ինքը իր գործողություններով, իր գործունեությամբ գնա առաջ և առաջ։ Մենք դեպքեր ունենք, երբ որ մարդիկ սկզբից, չգիտեմ, անուններ չտամ, որ քարոզչություն չդիտարկվի, հա, մենք ունեցել ենք դեպքեր, երբ որ մարդիկ սկզբից նույնիսկ պատգամավոր չեն եղել, ցուցակում, ասենք, չգիտեմ, 120-րդն են եղել, հետո դարձել են պատգամավոր, հետո դարձել են վարչության անդամ ու այսպես շարունակ, այսինքն մեզ մոտ այս առումով շատ մրցակցային իրավիճակ է և կարևորն այն է, որ բոլորը հնարավորություն ունեն առաջ գնալու և դա կարևորագույն բան է, որ կուսակցությունը թարմանա և չդառնա պոլիտբյուրո, ինչպիսիք հանդիսանում են մեր կուսակցությունների մեծ մասը։ Բայց երևի դուք վերջին հարցը տաք այս թեմայով։ Դուք ասում եք, որ պարզ չի ով կլինի, այսինքն Դե հիմա ես չգիտեմ ես որ տեղում եմ լինելու։ Չէ, առաջին համար ուզում եք ասել, այդտեղ ինտրիգ կա, թե ով կգլխավորի ձեր ցուցակը։ Չկա, որովհետև ակնհայտ է, որ էլի անուն չտա, որ քարոզչություն չլինի, բայց ակնհայտ է, որ հա, այդ անունը, որ բոլորը հասկացան, ամենայն հավանականությամբ առաջի տեղում է լինելու, բայց ընդհանուր առմամբ հիմա ես օրինակ չգիտեմ ես որ համարում եմ լինելու, ոչ էլ մյուս մարդկանց մեծ մասը գիտի, թե իրենք որ համարում են լինելու։ Մի հարց էլ, պարոն Ռուբինյան, ձեր պատվիրակներին, որ օրինակ դուք ինչ-որ գրառումներ եք անում, նաև քարոզարշաւ են, ո՞նց են իրենք, այսինքն ինչ ստանդարտներով եք ձեր, կամ դուք օրինակ ինչ ստանդարտներ եք հաշվի առնում, որոնք են այդ առանցքային։ Դե ստանդարտները շատ են, մարդու սկզբունքայնությունը, ազնվությունը, քաղաքական խոսքի ունակությունը, չգիտեմ, ռետորական արվեստը, մասնագիտական ունակությունները, կազմակերպչական ունակությունները, ու այսպես շարունակ։ Այդ ամբողջը հաշվի առնելով դուք ձեզ ընտրել եք։ Այո։ Պարոն Ռուբինյան, այս համակարգի ներդրումը ինչին է նպաստել։ Դե ըստ էության դրա մասին ենք խոսում, որ նախ չենք, մենք այս համակարգը չենք ներդնում, մենք այս համակարգը արդեն ներդրել ենք հեռավոր 2017 թվականին և ամրապնդում ենք։ Սա նպաստում է քաղաքական դաշտի առողջացմանը։ Մեր քաղաքական դաշտը, ընդ որում և իշխանական կուսակցությունները, և ընդդիմադիր կուսակցությունները 30 տարի ոնց են գործել։ Միշտ ունեցել են մի հատ լիդեր, լավագույն դեպքում մի քանի լիդեր կամ մի խումբ, որոնք որոշել են ամեն ինչ, ու այդ մարդիկ երբեք չեն փոխվել։ Դուք նկատած կլինեք, մինչև հիմա կան կուսակցություններ մեր մոտ, որ 30 տարի ղեկավարը նույն մարդն է։ Դա պրոբլեմ է, դա խնդրի մասին է վկայում։ Ու այդ կուսակցությունները ոնց են սկսել։ Միշտ սկսել են ակտիվ, բավականին, չգիտեմ, բարձր տոկոսով ձայներ են ստացել, անկախ նրանից մնացել են ընդդիմադիր թե իշխանական, ու ավարտել են նրանով, որ մնացել է այդ կուսակցության ղեկավարը ու իր շուրջ հավաքված 4-5 հոգի։ Սրանից խուսափելու միակ ձևը ներկուսակցական ժողովրդավարությունը եւ մրցակցային պայմաններ ստեղծելն է, ինչն էլ մենք անում ենք։ Փաշինյանը ուստայել առաջ տեղում։ Չէ, մեզ մոտ Նիկոլ Փաշինյանը ընդամենը 2022 թվականից է հանդիսանում վարչության նախագահ։ Դրանից առաջ վարչության նախագահ էր Սասուն Միքայելյանը, դրանից առաջ Արայիկ Սուրեն Պապիկյան, ներողություն, դրանից առաջ Սուրեն Պապիկյան, դրանից առաջ Սասուն Միքայելյանը, դրանից առաջ իշխանության մասին ես խոսում, իշխանության տարիներին միշտ Նիկոլ Փաշինյանը առաջին հորիզոնականում բոլոր վարչության ընտրությունները։ Բայց ես ախր դրա մասին չեմ խոսում։ Ես ասում եմ, չպիտի նույն մարդը որոշի, կամ նախ ընդհանրապես չպիտի մի մարդ որոշի ցուցակում ովքեր որտեղը պետք է լինեն, եւ նաեւ չպիտի նույն մարդը անդադ ամեն ինչ որոշի։ Նիկոլ Փաշինյանը 8 տարի առաջին համարում է եղել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը 8 տարի եղել է մեր վարչապետի թեկնածու եւ ամենամեծ ռեյտինգ ունեցող եւ վստահություն ունեցող քաղաքական գործիչը մեր կուսակցությունում եւ ընդհանրապես Հայաստանում։ Շատ պարզ է։ Պարոն Ռուբինյան, կներեք, հարցի շարունակություն, դե դուք միշտ մեղադրում եք նաև նախկին իշխանություններին, որ իրենք իրենց, այդ տեսեք, առաջի համար իրավահաջորդներ չեն ստեղծել։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը։ Ախր, բայց ես չեմ ասում, ես Չէ, ես ասում եմ, բայց ձեր հարցը ինքնին էլի այդ հին սուպեր լիդերային տրամաբանության մեջ է, ոչ թե պետքա լիդերը ստեղծի իրան իրավահաջորդ, որովհետև դա էլի fake պրոցես է, հո բան չի, հո թագավոր չի, որ մի հատ իրան թագաժառանգ ստեղծի։ Պետք է այդ կառույցի, տվյալ դեպքում կուսակցության մեջ պայմանները այնպիսին լինեն, որ մարդիկ հնարավորություն ունենան աճել եւ դառնալ լիդերներ։ Շատ պարզ։ Իրենք իրենց պետք է աճեն, Փաշինյանի արտոնյալ ինչ որ մեկին Ոչ, ոչ, իհարկե ոչ։ Օրինակ դուք համարվում եք Փաշինյանի ամենամերձավոր շրջապատի արտոնյալներից մեկը։ Ինչու են կայանում իմ արտոնությունները։ Ես վարչապետ Փաշինյանի հետ երկար քաղաքական ճանապարհ անցել եմ, իհարկե իմ չափանիշներով համեստ երկար, որովհետև ես դեռ երիտասարդ եմ, բայց նկատի ունեմ, դա որևէ կերպ չի ազդում առաջ խաղացման վրա մեր կուսակցությունը։ Ոչ իմ դեպքում, ոչ էլ մյուս մարդկանց դեպքում։ Օրինակ Հայկ Սարգսյանն է երկար ճանապարհ էր անցել, ինչով պայմանավորված չընդունեցիք նրա հայտը ցուցակում։ Մենք դրան անդրադարձել ենք, հավելյալ անդրադառնալու կարիք չեմ տեսնում։ Կոռուպցիոն բանի մեջ Փաշինյանը, հա, մեղադրեց, ասեց, Չեմ կարծում, որ այդպես է խոսել, այլ չի հանդուրժում կոռուպցիան, ես միանշանակ չի հանդուրժում, բայց ինչ վերաբերում է Հայկ Սարգսյանին, ինչ խոսվել է, դրան հավելելու ոչինչ չունեմ։ Պարոն Ռուբինյան, Խնդրեմ։ Պարոն Ռուբինյան, ընդդիմության հիմա էլ ասում է, որ այս ցուցակների կազմումը, այս ընթացակարգը, որ հիմա ունենք երկրի մեջ, սա ընդամենը մարդկանց ապակողմնորոշելու, մոլորության մեջ գցելու, ժողովրդավարության իմիտացիա ստեղծելու ինչ-որ բան է։ Ո՞վ է ասում, եթե գաղտնիք չի։ Հանրապետականները։ Հա, իսկ գիտեք հանրապետականների մոտ ոնց է, օրինակ, վարչություն ընտրվում։ Գալիս է, եթե չեմ սխալվում, էլի, բայց ինչքան գիտեմ, ճիշտ գիտեմ, գալիս են, որոշած են լինում արդեն, ովքեր պիտի լինեն վարչության անդամ։ Հերթով անունները կարդում են, ասում են, ովքեր են կողմ, բոլորը կամ մեծ մասը կողմ են քվեարկում ու վերջ, վարչությունը հաստատվում է։ Այսինքն մի քանի հոգի որոշում են, թե իրանց վարչության անդամները ովքեր պետքա լինեն։ Ցուցակը ընդհանրապես չգիտեմ ոնց է կազմում, ենթադրում եմ, որ մեծարգո Սերժ Ազատի Սարգսյանն է կազմում կամ մի քանի մերձավորներով։ Հետևաբար մի քիչ աբսուրդ է, էլի, ինչով ենք մենք թոզ փչում, թոզ ենք փչում, որ գալիս ամբողջ հանրապետության եւ ամբողջ աշխարհի դիմաց ընտրում ենք վարչություն։ Ընդ որում նկատեք, այն փաստը, որ մեր վարչության եւ ցուցակի ընտրությունները լայնորեն լուսաբանվում են մամուլում, դրանց մասին գրվում է, բոլորը հարցնում են, ահա, ինչպես այս մարդը հայտնվեց այս տեղում եւ մյուս այս տեղում, վկայում է այն մասին, որ մենք իրապես արդար եւ մրցակցային ընտրություններ ունենք։ Պարոն Ռուբինյան, ես կուզեի մի հարց տալ ներկուսակցական ձեր օրակարգից դուրս։ Երեկ հայտարարվեց, որ Ուժեղ Հայաստան, Սամվել Կարապետյանի առաջնորդած ուժի վարչապետի թեկնածուն հենց լինելու է Սամվել Կարապետյանը, իրենք սցենար ներկայացրեցին, թե ինչպես, այսինքն այն արգելքները, որոնք հանրությանը հայտնի են, մարդկանց հայտնի են, սահմանադրական արգելքները, օրենքը, իրենք մտադիր են պատկերացնում եմ, որ կստանան սահմանադրական մեծամասնություն եւ խորհրդարանում սահմանադրություն փոխելով Սամվել Կարապետյանը կդառնա Հայաստանի վարչապետը։ Այս սցենարի հետ կապված իշխանության գնահատականը, իշխանության մտքերը որոնք են, այսինքն դուք տեսնում եք։ Մտքերը շատ պարզ են, Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու եւ վարչապետ, որովհետեւ Սամվել Կարապետյանը բացի Հայաստանի քաղաքացի լինելուց նաև հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության եւ Կիպրոսի քաղաքացի։ Ինչ օրենք, դա սահմանադրությամբ է ամրագրված։ Հոդված է փոխել։ Սահմանադրության հոդված հնարավոր չէ փոխել, եթե վարչապետ նշանակված չէ նախագահի կողմից ընտրություններից հետո։ Գիտեք։ Դուք ուզում եք ասել, որ իրենք հիմա չեն հայտարարում ով է իրենց իրական։ Ես չգիտեմ ինչ են իրենք հայտարարում։ Իրենք ասում են, որ այդ անցումային փուլը, որ բնականաբար երբ որ Բայց անցումային փուլ նախատեսված չի սահմանադրությամբ։ Առաջին իսկ ժամանակ, չէ, չէ, Սիրելի գործընկերներ, ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների, այդ թվում ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի, ընտրություններից հետո, քաղաքական մեծամասնության կազմավորումից հետո անհապաղ պետք է ընտրվի վարչապետ։ Մի չընտրվի։ Անհապաղ նախագահը նշանակում է մեծամասնության ներկայացրած վարչապետի թեկնածուին, որից էս մեկ, հաջորդը, ըստ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի առաջին նստաշրջանի օրակարգը ֆիքսված է, կա 5 հարց։ Այժմ նախագահի ընտրություն, փոխնախագահների ընտրություն, հանձնաժողովի նախագահների ընտրություն, կառուցվածքի փոփոխություն կառավարության, եթե կառավարությունը դրա համար դիմում է, եւ կառավարության ծրագրի հաստատում։ Այս հարցերը մինչեւ չքննարկվեն, որևէ այլ նախագիծ Ազգային ժողովը չի կարող քննարկել։ Դրանից հետո են նախագիծը։ Բայց որպեսզի այս հարցերը քննարկվեն, պիտի լինի նշանակված վարչապետ։ Հետևաբար Սամվել Կարապետյանը չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Դե եթե մենք հիմա քննարկում, եթե մենք հիմա, եթե մենք հիմա, եթե մենք հիմա, եթե մենք հիմա, բայց կլինի նախ մոտ գաք խոսեք, երկրորդն էլ չընդհատեք, էլի։ Եթե մենք հիմա քննարկում ենք այն տարբեր ձևերը, թե ինչպես կարող են տարբեր մարդիկ փորձել իշխանություն բռնազավթել Հայաստանում, դրանք կարող են լինել տարբեր, նայած ում որ ֆանտազիան ինչպիսին կլինի, բայց չեմ կարծում, որ մեր ժողովուրդը դա թույլ տա։ Բայց ամեն դեպքում մարդիկ, ովքեր չունեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ ովքեր վերջին 4 տարին չեն ունեցել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ ովքեր վերջին 4 տարին չեն բնակվել միայն Հայաստանի Հանրապետությունում, չեն կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու։ Եվ հետեւաբար իրենք նույն հաջողությամբ կարող էին, օրինակ, Հովհաննես Այվազովսկիին առաջադրել որպես վարչապետի թեկնածու, որովհետեւ նա նույնքան կարող է լինել վարչապետի թեկնածու, որքան ձեր կողմից մատնանշված հարգարժան ռուսաստանցի բիզնեսմենը։ Այլ հարցեր կան։ Հա, մի էլի ոչ կուսակցական, պարոն Ռուբինյան, օրերս Իրանի դեսպանը հայտարարեց, որ Թեհրան պետք է գնա վարչապետը եւ ռազմավարական գործընկերության փաստաթուղթ պետք է ստորագրվի։ Ժամկետներ կան։ Ճիշտն ասած տեղյակ չեմ, նույնիսկ չէի լսել մեկնաբանությունը։ Դեսպանն է հայտնել իրեն։ Հա, տեղյակ չեմ։ Պարոն Ռուբինյան, ես էլ մի հարց ունեմ։ Երեկ Ռուսաստանի փոխվարչապետը, Օվերչուկը հայտարարել էր, որ պատրաստ են երկաթուղու այն հատվածները, որոնք որ վարչապետը, որոնք վերանորոգման մասին բարձրաձայնել էր, պատրաստ են այդ օրակարգով բանակցությունների եւ պատրաստ են, կարծես թե ասել էր, որ վերանորոգել այդ հատվածները։ Կան բանակցություններ, սա շարունակում է Հայաստանի առաջնահերթությունը մնալ, որ ռուսական կողմը արագ դրանք վերանորոգի։ Հարցը հասկացա, քանի որ հայտարարությունը նոր է եղել, չեմ կարող մեկնաբանել, երևի որոշակ ժամանակ անցնի եւ ավելի ճիշտ կլինի կառավարությունից հարցնել։ Իսկ պարոն Ռուբինյան, հայ-թուրքական սահմանի բացումը, որ Երբ նորություն լինի, ես կհայտնեմ ձեզ։ Ձգձգվում է ոնց որ, թե։ Իսկ ինչ որ բան է հայտնվել, որից հետո ձգձգ։ Դե ասվել, ես խնդրում եմ այդ առումով հիմք ընդունել իմ կամ արտգործնախարարության կամ կառավարության ներկայացուցիչների ասածները։ Երբ որ նորություն լինի, ես անպայման նախապես կամ հենց այդ պահին կհայտնեմ։ Շնորհակալություն եւ վերջին հարց։ Անդրադառնալով Սամվել Կարապետյանի թեմային, բայց սահմանադրագետներ են, մի քանի սահմանադրագետներ էին բացատրել, թե դա ինչպես կարող է տեղի ունենալ, եւ դուք ասում եք, չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, ԱԺ կանոնակարգ օրենքն եք բերում, հղում անում։ Չէ, Սահմանադրությունն եմ այդ թվում հղում անում։ Այդ թվում, ես էլ ասում եմ, որ սահմանադրագետները բացատրել են, ես հիմա չեմ մտնում այդ խորքային հարցի մեջ, քանի որ սահմանադրագետ չեմ։ Չէ, բայց հարցը հասկացա, բայց սահմանադրագետ իրոք պետք չի լինել, էլի, սիրելիներս։ Ըստ Հայաստան, հա, ավարտեք։ Դուք ասացիք, Արմեն Սարգսյանի փաստն եք մոռանում, որ երբ քաղաքացի Արմեն Սարգսյանը, Արմեն Սարգսյանը նախ այդ պահին չէր համարվում երկքաղաքացի, որովհետև հայտնի չէր, որ ինքը երկքաղաքացի է։ Ինքը ինչի այդ թվում հրաժարական տվեց, որովհետև հայտնի դարձավ, որ ինքը փաստորեն երկքաղաքացի էր եղել։ Ինչ եւ հետեւաբար, այո, եթե սկզբից հայտնի էր լիներ, որ ինքը երկքաղաքացի էր, ինքը չէր կարող ընտրվել նախագահ։ Ինչ վերաբերում է նախորդ հարցին, սահմանագետ պետք չի լինել հասկանալու համար հետեւյալը, որ երկքաղաքացին չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ նորընտիր ազգային ժողովի առաջին նստաշրջանի ժամանակ պետք է լինի նշանակված վարչապետ։ Այսինքն վարչապետը չի կարող նշանակվել դրանից հետո։ Այդ պահին պիտի լինի նշանակված վարչապետ։ Պարոն Ռուբինյան, բայց տրամաբանությունը, թե ինչ են անելու, ակնհայտ է, դա հրաժարական կլինի եւ փոխեն։ Դե ինձ ինչ եք հարցում, գնանք ինձ ինչ որ մի փուլում, եթե իրենք մեծամասնություն ստանան, ինչ որ մի փուլում դա կանեն։ Դուք հիմա ներկայացնում եք ընթացակարգերով։ Ընթացակարգը ո՞րն է, դուք ասում եք այդ օրենքով եւ սահմանադրությամբ։ Սիրելի Շողիկ, իրենք հայտարարել են, մի վայրկյան, էլի, իրենք հայտարարել են, որ իրենց թեկնածուն այդ մարդն է, ես ասում եմ, այդ մարդը իրավունք չունի լինել վարչապետ։ Մնացածը թող իրանք որոշեն, իրանք շատ ազատ են, իրանք կարող են, կրկնում եմ, հայտարարել, որ իրենց վարչապետ թեկնածուն Այվազովսկին է։ Դրան սահմանադրական արգելք, ի դեպ, չկա հայտարարել, թե ով է իրենց վարչապետ թեկնածուն, նույնիսկ եթե այդ մարդը վաղուց մահացել է ֆիզիկապես կամ հոգեպես։ Ես ձեզ ասում եմ, ինչպես է գործում օրենքը, այդքան բան, այլ խնդիր չկա այստեղ։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։